Վեգա խանութ-սրահներում խաղարկությունները հաջորդում են մեկը մյուսին։ Հերթական խաղարկությունը տեղի ունեցավ Վեգայի Սեբաստիայի մասնաճյուղում։ Խաղարկվեց Սուպեր Դեկտեմբերի 6-րդ Մերսեդես մեքենան։ Խաղարկվեցին նաև բազմաթիվ արժեքավոր նվերներ՝ LG սմարթֆոններ, Daewoo փոշեկուլներ, Ares ապրանքանիշի չիր պատրաստող սարքեր, Berk հեռուստացույց և Electrolux ապրանքանիշի տակածուցիչներ։ Խաղարկությանը մասնակցում էին այն հաճախորդները, որոնք Երևանի Վեգա խանութներում օգտվել էին ամանորի ակցիայից և ստացել խաղարկության տոմս։ Օրեր առաջ խաղարկություն տեղի ունեցավ նաև Գյումրիի Վեգա խանութում։ Հաճախորդները կատարելով գնումներ մասնակցում են նաև պարտադիր շահումով սպրինտ վիճակահանությանը։ Խաղարկությանը մասնակցելու համար հաճախորդները գրանցվում էին ու տոմսերը գցում թափանցիկ լոտոդրոնի մեջ։ Հաղթողների անունները լոտոդրոնից անում էին երեխաները։ Ամենասպասված մրցանակի մեքենայի խաղարկությունը տեղի ունեցավ վերջում։ Ռուզաննա Գրիգորյան Պապիկի շնորհավորում են Դուքսայցի Մերսեդես։ Հաղթողը մեքենան շահեց, հիմա մնում է վարել, սովորել ու վարորդական իրավունք ձեռք բերել։ Գնել եմ լվացքի մեքենա և սառնարան։ Մասնակցել եմ խաղարկությանը, այսօր շահել եմ, շատ ուրախ եմ ու մի քիչ հուզված։ 11 ավտոմեքենա սպասում է ապագա տերերին։ Սուպեր Դեկտեմբերի հաջորդ խաղարկությունը տեղի կունենա դեկտեմբերի 21-ին։ Մասնակցելու համար պարզապես պետք է գնումներ կատարել Վեգա խանութներում։ Վիտալի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։